Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության եթերում մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Նախ Ֆորտունա հեռուստաընկերության անունից շնորհավորում ենք մեր հեռուստադիտողներին մայիսի 1-ի աշխատանքի ու աշխատավորների միջազգային օրվա կապակցությամբ։ Այժմ լրատվություն։ Սերով պայմանավորված հղիության արհեստական ընդհատման ցուցանիշները Հայաստանի Հանրապետությունում շարունակում են մտահոգիչ մնալ։ 20 տարեկանների շրջանում ծնվել է աղջիկների թվից 40,000-ով ավելի տղա։ Մեր երկիրը մինչև 2060 թվականը կկորցնի գրեթե 93,000 պոտենցիալ մայր, իսկ երկրի բնակչությունը կնվազի 80,000 մարդով։ 2013-14 թվականներին ծնունդների քանակը վերլուծելիս այս եզրակացության են հանգել ոլորտի մասնագետները։ Սելեկտիվ աբորտների բացասական հետևանքների մասին երիտասարդների շրջանում տեղեկատվական սեմինար քննարկում է կազմակերպել Լոռու զարգացման կենտրոն հասարակական կազմակերպությունը։ Առավել հանգամանալից տեսանյութում։ Ըստ առողջապահության նախարարության հրապարակած տվյալների Հայաստանի Հանրապետությունում բնական ընտրությամբ 100 աղջկա դիմաց ծնվում է 104 տղա, իսկ արհեստական միջամտությամբ 100 աղջկա դիմաց 114 տղա առաջին եւ 160 տղա երրորդ երեխայի դեպքում։ Անհավասարաչափ համամասնության պատճառների վերհանման եւ բացասական հետևանքների վերլուծության նպատակով սեմինար քննարկում էր կազմակերպվել Լոռու զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության կողմից։ Ծրագիրը, որի շրջանակներում իրականացվում էր սեմինարը, կոչվում էր «Նա Նեի փոխարեն»։ Ծրագրի նպատակն է նպաստել սերով պայմանավորված հղիության արհեստական ընդհատման բացասական հետևանքների վերաբերյալ բնակչության իրազեկման մակարդակի բարձրացմանը։ Ծրագրի նպատակին հասնելու ենք երկու խնդիրներով, սկզբում կիրականացնենք ֆորում թատրոններ թվով 150 երիտասարդների շրջանակներում եւ հետո արդեն բուկլետների եւ պաստառների պատրաստմամբ ու բաժանմամբ ծրագիրն իրականացվում է Ալավերդի, Ստեփանավան եւ Վանաձոր համայնքներում։ Հանդիպման ընթացքում բարձրացվեցին երիտասարդներին հուզող այս հարցի վերաբերյալ կարծիքներ, երիտասարդները փորձեցին գտնել խնդրի արմատները։ Ըստ ներկաների աղջիկ երեխա ունենալ ցանկանալու պատճառ կարող է հանդիսանալ ազգը շարունակելու, ծնողների մասին ավելի լավ հոգ տանելու, ծանր աշխատանք կատարելու եւ ավելի շատ վաստակելու, տղաներին վերագրված հատկանիշների ակնկալիքների չարդարանալը։ Ինչի են ուզում անպայման տղա երեխա ունենան, ասում են, որ ունեցվածքը պես ինչ թողան։ Այսինքն չի նրա համար որ ունեցվածքը թողնեն աղջիկ երեխային, այլ որ ունեցվածքը փեսային չթողնեն։ Փեսունքի փեսուն թողան։ Աղջիկ ենա կպարն նենց որ հարցը սա, չէ։ Ես մեր ընտանիքի 4-րդ աղջիկն եմ ու ճիշտ է ուզեցել են տղեն վերջապես ծնվել անցանից հետո, բայց մտածել են այնպես, որ այնքան ունենանք, մինչև ունենանք տղա, այսինքն այդ հղիությունը չենք ընդհատի։ Իմ հայրը իր հասարակիցներից տարբերվում է այն մտածելակերպով, որ ասում է իմ աղջիկներին ավելի լավ կանային, քան տղան։ Աղջիկա կապիտան ուրիշ է։ Մենք երեք եղբայր ենք իմիջիայից, բայց քրոջ պատասխան ունենք։ Ծնողները միշտ նախընտրություն տալիս են տղա երեխայի կրթությանը։ Եթե սովորի այդ տղան հետագայում իր ընտանիքը պահելու ավելի մեծ շանսեր կունենա, իսկ եթե աղջիկը սովորի, տղան ոչ մի բան չսովորեց, արդեն բնականաբար խոպանի ճամփա։ Ծրագրի շրջանակներում 16-ից 30 տարեկանների շրջանում քննարկումներ են տեղի ունեցել նաև Ստեփանավանի եւ Ալավերդու տարածաշրջաններում։ Առաջիկայում նախատեսվում է իրականացնել ֆորում թատրոններ, պատրաստել տեղեկատվական պաստառներ ու թռուցիկներ։ Դասընթացի խոսնակ Լիլիթ Սինդոյանը վերջում ավելացրեց, որ ծրագիրն ինչ-որտեղ սիրո քարոզչություն է։ Սիրել երեխաներին այնպիսին, ինչպիսին նրանք կան, անկախ սեռային պատկանելությունից։ Հերմինե Յավարյան, Տիգրան Բարսեղյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հատուկ միջոցառում Վանաձորի 26-րդ դպրոցում, այստեղ դպրոցականները, ուսուցչական կազմն ու հյուրերը հիշել են ոչ միայն 1.5 միլիոն անմեղնահատակներին, այլև իրենց դպրոցի այն շրջանավարտներին, ովքեր ընկան սահմանին։ Դպրոցում 2 դասարան են անվանակոչել, բայց սա դեռ ամենը չէ։ Միջոցառումներին ներկա է եղել նաև Նարինե Ասատրյանը։ Մարշալ Բաղրամյանի անունը կրող Վանաձորի 26-րդ հիմնական դպրոցի բակում դպրոցի տնօրենության նախաձեռնությամբ եւ Քարի արտադրամասի տնօրենների աջակցությամբ տեղադրվեց դպրոցի շրջանավարտներ 2015 թվականի օգոստոսի 1-ին ադրբեջանական զորքերի հետախուզադիվերսիոն ներթափանցման փորձը կասեցներից հետախույզ Զորիկ Ժիրայրի Գևորգյանի եւ սեպտեմբերի 18-ին զոհված Հրաձիկ Մեհեր Հովանեսի Հակոբյանի հուշաքարը։ Հուշաքարի բացմանը ներկա են զոհված մարտիկների ընտանիքի անդամները, հարազատներն ու ընկերները, ինչպես նաեւ դպրոցին կից այն զորամասի նվագախմբի անդամները այլ անձինք։ Հուշաքարի բացման պատիվը հանձնվեց Զորիկ Գևորգյանի քրոջը Անի Գևորգյանին։ Հուշաքարի բացումով չսահմանափակվեց ցերեկույթը։ Դպրոցի ռազմագիտության դասարանը անվանակոչվեց Զորիկ Գևորգյանի, իսկ պատմության դասարանը Մեհեր Հակոբյանի անուններով։ Առանձին անկյուն եւս հատկացվեց մարտիկներին։ Մի քանի ամիսներ են անցել դեպքից։ Զորիկի քույրը կարոտով հիշում է իրենց քույր եղբայր Անհոգ ու երջանիկ դպրոցական տարիները։ Ուզում էր, որ մենք միշտ հպարտ լինեինք միմյանցով։ Եվ համոզված եմ, որ ինքնինձնով է հպարտ երկնքում, իսկ ես էստեղ դուք ինքներդ եք տեսնում
որ արժանի եմ հպարտ լինելու, որ Զորիկը ինձ այդ նվերը տվել է, որ ես հպարտ լինեմ, հավատարիմ, երջանիկ ընտանիք, որ հանուն հայրենիքի հանդեպ ունեցած մեծ սիրո, այսօր մեր մի մասը երկնքում է, բայց այստեղ մեզ հետ։ Պարզապես շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, այն հերոսներին, ովքեր սահման են պահել, սահմանի համար իրենց կյանքը չեն խնայել ու փրկել են միլիոնավոր մարդկանց։ Գուցե շատերը չեն հասկանում, բայց համոզված եմ, որ միլիոնավոր մարդիկ գնահատում են մեր հերոսներին։ Զինվորների անունը կրող դասարաններում դպրոցի աշակերտները երդվում են լինել նրանց արժանի հետնորդները։ Մհեր Հակոբյանի մայրը Տիկին Արմինեն արցունքները մի կերպ զսպելով հպարտությամբ է նշում, իր որդին զոհվել է հանուն հայրենիքի։ Հպարտ եմ ոչտով, ինչքան տխուր եմ այդքան հպարտ։ Մհեր ազնիվ, հայրենասեր, չեմ կարող այնպես ներկայացնել, ինչպես պետք է, հարկն է։ Առաջինը չեմ, բայց կուզեի վերջին լինեմ, ես թուրքին էլ չեմ ցանկացել նման բան։ Թուրքի մայրն էլ չտանեին, ինչ ես եմ զգացել։ Մարտիկների անունը կրող դասարաններում շրջելուց հետո ներկաները տեղափոխվեցին նաև դահլիճ։ 100-ամյա տարելիցին նվիրված ցավս չի կարող լռել, քանի որ այն Արյանց մեջ է աղմկում խորագիրը կրող միջոցառմանը մասնակցելու, որի ընթացքում հնչեցին ինչպես դպրոցի զոհված երկու շրջանավարտների, այնպես էլ 2014-2015 թվականների ընթացքում զոհված հայրենիների անունները։ Աշակերտները հանդես եկան նաև երաժշտական կատարմամբ, որն էլ նվիրեցին իրենց դպրոցի շրջանավարտներ Զորիկ Գևորգյանի եւ Մհեր Հակոբյանին։ Յուրաքանչյուր հայի պարտքն է վառ պահել հիշատակը մեր հերոսների, նրանք մարտիրոսվեցին, նրանք հերոսացան եւ մենք ինչ էլ որ անենք, իմ կարծիքով մեր արածը նրանց կյանքի, նրանց արյան համեմատ շատ քիչ է։ Դա ունի նաեւ դաստիարակչական նշանակություն երեխաներին, մեր այսօրվա սաներին ճիշտ ուղու վրա դնելու համար։ Միջոցառմանը խոսքով հանդես եկավ նաև Ալավերդու 8-րդ հիմնական դպրոցի տնօրենը, ով ներկաներին տեղեկացրեց իրենց դպրոցի մեկ դասարան եւս անվանակոչվել է Զորիկ Գևորգյանի անունով։ Ելույթով հանդես եկավ նաև այն զորամասի զինծառայող Վարդան Լաբլաջյանը, ով էլ Զորիկի եւ Մհերի ծնողներին որդիաբար խոսք ուղղեց։ Այսօր հայ մայրերը իրավունք չունեն լացելու, քանի որ դուք իսկական մայրեր եք, ոչ թե լոկ մայր, այլ հայ մայրեր, որոնք ծնել են իսկական հերոսներ։ Պետք է լացի թշնամու մայրը, որը ծնել է դավաճաններ, որը ծնել է դահիճներ, որոնք պատրաստ են հայի սպանությամբ ուրախանալու, հպարտանալու եւ կոչելու որպես հերոսներ։ Մենք խոնարհվում ենք ձեր առաջ, մենք շնորհակալ ենք, որ ունեք հերոսներ, որի գործի կրողը շարունակում ենք։ Շնորհակալ ենք եւ խոնարհվում ենք։ Վանաձորի 26-րդ դպրոցում միջոցառման ավարտին կազմակերպվեց նաև մոմավառություն։ Ներկաները մեկ անգամ եւս աղոթեցին Զորիկ Գևորգյանի, Մհեր Հակոբյանի եւ մյուս զինվորների համար եւ հույս հայտնեցին, որ նման դեպքեր այլևս չկրկնվեն։ Նայնի Ասատրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Հորովել երկի բարի անսամբլը պատրաստվում է համերգ ներկայացման։ Վանաձորյան բարային Երուսաղեմի մասին կխոսի Գոհար Մովսիսյանը։ Դեռևս գյուղաքաղաք Ղարաքիլիսայում գործող դուդուկահարների ոչ մեծ խմբերի հիման վրա ձևավորված հորովել համույթը կազմավորվել է 1958 թվականին Ղուկաս Ղուկասյանի անվան թիվ 1 մշակույթի տան վոկալ պարային համույթի բազայի վրա։ Համույթում աշխատել են Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստներ Վանուշ Խանամիրյանը, Բիլեն Գալստյանը, ՀԽՍՀ արվեստի վաստակավոր գործիչ Վաղարշակ Կոտոյանը, Ազատ Ղարիբյանը, բեմադրություններ է արել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արտյուշա Կարապետյանը։
1972 թվականին հաշվի առնելով անսամբլի բարձր կատարողականությունը եւ արտիստների վարպետությունը, նրան շնորհվել է պետականի կոչում եւ վերանվանվել Հորովել երգիպարի պետական անսամբլ։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության եւ Վանաձորի քաղաքապետարանի աջակցությամբ մայիսի 17-ին ժամը 19:00-ին Վանաձորի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում կկայանա Վանաձորի Հորովել երգիպարի անսամբլի համերգ ներկայացումը։ Գյումրու Վարդան Աճեմյանի եւ Վանաձորի Հովանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնների մասնակցությամբ։ Վանաձորի քաղաքապետարանի կրթության եւ մշակույթի բաժնի պետ Գորբադյանի խոսքով առաջարկը եղել է Գյումրու դրամատիկական թատրոնի կողմից եւ սիրով ընդունվել Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի կողմից։ Մեծ ուրախությամբ համաձայնվեց եւ առ այսօր ոչինչ չի խնայում, որպեսզի այդ պրոյեկտը բարձր մակարդակով կազմակերպվի։ Մենք գրեթե ամեն օր այս միջոցառման հետ կապված բոլոր process-ների մասին տեղեկացնում ենք նրան։ Մշակույթի բաժնի պետը համոզված է, որ նախաձեռնությունը վարակիչ կլինի համայնքային այլ կազմակերպությունների համար ևս, ինչպիսին է օրինակ Վանաձորի կամերային երգչախումբը։ Համերգ բեմականացման նպատակն է Վանաձորից դուրս ճանաչելի դարձնել մեր մշակութային կազմակերպություններին։ Փորձում ենք ժամանակակից միջոցներով լուսաբանել, ցույց տալ Հայաստան, ոչ միայն Հայաստանում, այլ Հայաստանի սահմաններից դուրս, որ Վանաձորում կան մարդիկ, կան համույթներ, ովքեր որ հետ չեն մնում ժամանակից, աշխատում են եւ փորձում են զարգացնել արվեստը։ Բազմաթիվ հանդիպում քննարկումների արդյունքում մայիսի 17-ին կայանալիք համերգ բեմականացման թեման ընտրվել է հայկական ծիսակարգը։ Հնամենի ավանդույթները վերհանելու նպատակով, որպեսզի դրանք մոռացության չտրվեն։ Փորձենք երիտասարդներին ցույց տալ, որ դա մերն է, դա մեր պատմությունն է, մեր հիմքն է, որը մոռանալ չի կարելի։ Քանի որ ոչ միայն հենց ծիսակատարությունները իրենք են արժեք, այլ դրանք մշակույթի անբաժանելի մասն են։ Վանաձորի քաղաքապետարանի աջակցությամբ իրականացվող միջոցառման նպատակն է նպաստել երկու քաղաքների մշակութային համագործակցության սերտացմանը, փորձի փոխանակմանը եւ վերջնական արդյունքում, որ վանաձորյան արվեստն ու մշակույթը առնչվեն ու քայլեն ժամանակին համընթաց։ Ցանկացած բնագավառում շփումը իր գլխավոր դերը կատարում է միշտ, եւ ընդհանրապես մշակույթը մեկուսացում տանել չի կարող։ Եվ քանի որ մեր պետությունը այդքան էլ մեծ չի, մենք իրավունք ունենք մեկուսանալ եւ ասել, որ մենք ինքներս կարող ենք անել։ Մենք փորձի փոխանակման կարիք բոլորն էլ ունեն։ Ոչ միայն Վանաձորը, այլ մնացած բոլոր հանրապետության բոլոր համայնքներն էլ ունեն։ Համերգ ներկայացումը Վանաձորյան պրեմիերայից հետո կցուցադրվի Ստեփանակերտում, իսկ սեպտեմբերին Գյումրիում։ Հիշեցնենք նաև, որ սկսած ապրիլի 11-ից 6 շաբաթ շարունակ Ֆորտունա հեռուստաընկերության եթերում կցուցադրվեն համերգի նախապատրաստական ընթացքի մասին պատմող ֆիլմեր, որոնք կրում են Հորովելյան շաբաթ խորագիրը։ Հորովելյան համերգի շրջանակում արդեն իսկ Վանաձորում հյուրընկալվել են մշակութային այնպիսի դեմքեր, ինչպիսիք են Ռոբերտ Ամիրխանյանը, Արագ Գևորգյանը եւ Դանիել Դեկքերը։ Առաջիկայում կհյուրընկալվի նաև Տիգրան Մանսուրյանը։ Ինչպես տեղեկացնում են Վանաձորի քաղաքապետարանի, անակնկալներն այսքանով չեն սահմանափակվում։ Գոհար Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Օրերս անդրադարձել էինք, որ Լոռու մարզում փորձում են զարգացնել ռաֆտինգ ջրային սպորտաձևը։ Այս նպատակով ֆրանսիացի փորձագետներ էին ժամանել Լոռի ու փորձել ռաֆտինգով զբաղվել Դեբետ գետի 12 կիլոմետր հատվածում։ Հեռուստադիտողի խնդրանքով ևս մեկ անգամ հեռարձակում ենք տեսանյութը։ Լոռու մարզը սպորտային կրքերի թատերաբեմ, ադրենալինի մեծ չափաբաժին, բարձր ռիսկայնություն եւ ամենակարևորը էքստրեմալ պայմաններում մեծագույն հաճույք ստանալու հնարավորություն։ Բոլոր նախապայմաններն ապահովում է ռաֆտինգ կոչվող այս սպորտաձևը։ Հայաստանում առաջին անգամ այն փորձարկում են մեր մարզում, Կուրի ավազանի ամենախոշոր Դեբետ գետը փաստորեն տալիս է այդ հնարավորությունը։ Ուրիշ որևէ մարզում, ուրիշ Հայաստանի, ինչքանի որ ես գիտեմ, որևէ այլ մարզում նման ծրագիր չկա, նման հնարավորություն չկա։ Սա կարող է դառնալ Լոռու մարզի ինչու՞ չէ բրենդը։
մեծ գրավչություն կարող է առաջացնել, մեծ հետաքրքրություն, այո, իսկապես մեծ հույսեր եմ կապում այս ծրագրի հետ։ Լորին արդեն երկար տարիներ է համագործակցում է Ֆրանսիայի Հանրապետության Պրովանս-Ալպեր լազուրի ափ ռեգիոնի հետ։ Այդ համագործակցության շրջանակներում վերջին 3 տարիներին շատ լուրջ ուշադրություն է դարձվում Լոռու մարզում туриզմի զարգացման։ Այդ նպատակով հայկական եւ ֆրանսիական մարզերի համաֆինանսավորմամբ Ալավերդիում ստեղծվեց туриզմի գրասենյակ։ Արդյունքում 7 համայնքների կողմից ստեղծվեց միջհամայնքային հիմնադրամ։ Այժմ լոռեցիները լուրջ համագործակցում են Ֆրանսիայում տուրիստական շատ լուրջ կառույցի հետ, որը կոչվում է Haute da Provence։ Սա նախապատվությունն է եւ հենց այդ համագործակցությունների շրջանակում փորձ է արվում Լոռիում զարգացնել ռաֆտինգը։ Ռաֆտ նշանակում է ռետինե նավակ, իսկ ռաֆտինգ նշանակում է լեռնային գետերում նավարկել ռետինե նավակներով։ Ֆրանսիացի հյուրերը Լոռու մարզի Դեբետ գետով նավարկեցին մոտ 12 կիլոմետր։ Փորձը հաջողված է, հյուրերը համարում են, որ Դեբետը տալիս է ռաֆտինգով զբաղվելու բոլոր հնարավորությունները։ Հյուրերի շարքում համապատասխան փորձագետներ են, որոնց գնահատականը զուտ մասնագիտական է։ Իդեպ այցը եւ նավարկությունը փորձագետներից մեկի Պիեր Դաբուի նախաձեռնությամբ ու ֆինանսավորմամբ է եղել։ Կամավորության նպատակն է աջակցել ծրագրին եւ туриզմի զարգացմանը Լոռու մարզում։ En fait, pour voguer sur l'eau vive, il y a soit des personnes, des experts. Հիմա այստեղ փորձարկում են երկրորդ մասնակցի անունը Մարկ Անդրեյ է, ով 30 տարվա փորձ ունի եւ աշխարհի գրեթե բոլոր գետերի վրա նավարկել է։ Կոչվում է կանոե կայակ, քանի որ նախատեսված է 1-2 անձի համար, բայց մենք հետագայում դեպետի համար ռաֆտինգ նավարկություն ենք նախատեսում, որտեղ հնարավոր է միանգամից 5-6 հոգի տեղավորել։ Des gros canoës en caoutchouc qui peuvent accueillir de 6 à 8 personnes. Պիտի փորձենք զբոսաշրջային գրասենյակի համար եկամուտ ապահովող մի քանի ծրագիր իրականացնել։ Մեր փորձը մեզ ցույց է տալիս, որ այսպես ասած մենք կարդում ենք գետը, այսինքն մենք արդեն այդ հատվածը, որ հնարավոր է ռաֆտինգի համար կիրառել, օգտագործել, մենք գտել ենք։ Ֆրանսիացի հյուրերին Լոռու մարզում հավուր պատշաճի են ընդունում Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, ով եւս կանգնած է բարեկամության հիմքում անձամբ է ուղեկցում հյուրերին։ Մարզպետի խորհրդականի խոսքով սա եւս մեկ հնարավորություն է սկսած գործը հաջողությամբ ավարտելու համար։ Ակնկալիքները մեծ են, արվող աշխատանքները գոհացուցիչ։ Մենք հույս ունենք, որ մենք պետք է այս աշխատանքը տանենք այնպես, որ Թումանյանը դառնա կենտրոնը եւ մենք կարողանանք տուրիստներ բերել եւ քանակը կլինի, որովհետև սա շատ լավ ադրենալինով լի սպորտաձև է, այնպես որ հույսով ենք, որ սա կունենա իր շարունակությունը։ Ֆրանսիացիների անվտանգության խնդիրն էլ անմիջապես լոռեցի փրկարարների ուշադրության կենտրոնում էր։ Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանը անձամբ էր եկել հետևելու փորձերին։ Անգամ եղան դեպքեր, երբ զգացվեց փրկարարների օգնության կարիքը, նրանք պատրաստ էին ու օգնության հասան անմիջապես։ Donc je me suis fait embarquer par l'eau et Ուրեմն այդ փոքր կայակով ես չէի փորձել նման արագահոս գետի մեջ, դրա համար մի պահ կողմնորոշվեցի, թեքվեցի մի կողմ, հետո մյուս կողմ, բայց չկարողացա ինձ պահել ի վերջո, բայց չեմ վախեցել։
Նշենք նաև, որ տարվող աշխատանքները Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի անմիջական ուշադրության կենտրոնում են։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ, Թումանյանի տարածաշրջան։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Էռնե Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն եւ ամենայն բարիք։ Տեխնոլայն, նվերների ընտրության լայն հնարավորություն, թանկարժեք նվերները մատչելի գներով, էլեկտրոտեխնիկա, համակարգիչներ, հեռախոսներ, սպասք ու շատ այլ յուրատիպ տեսականի ցանկացած ճաշակի հաճախորդների համար, նվերների ու գնումների ամենահարմար վայրը, Տեխնոլայն, միայն ցածր գներ եւ բարձրակարգ սպասարկում։ Evadent ստոմատոլոգիական կլինիկայում շարունակում են գործել անակնկալ զեղչեր։ Կլինիկան հագեցած է նորագույն տեխնիկայով եւ բուժական նյութերով բարձր որակն ապահովելու համար։ Ատամնաբուժական ամբողջական փաթեթում ընդգրկված է նաեւ մանկական ատամնաբուժություն, վիրաբուժություն եւ իմպլանտացիա, որը կատարվում է բարձր որակավորում ստացած մասնագետների կողմից։ Evadent-ում խորհրդատվությունն անվճար է։ Մշտական հաճախորդներին տրվում է նվեր-քարտ։ Բուժումից որոշ ժամանակ հետո անվճար այցելություն բժշկին ատամների զննման համար։ Դեղատուն Evadent, միշտ նոր եւ որակյալ տեսականի։ Բոլոր հաճախորդներին կտրամադրվի կൂട്ടակային քարտեր։ Evadent, Քաղաք Վանաձոր, Աղայան 82, դիմացի այգու հարևանությամբ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Տեխնոլայն խանութ սրահը, աջակիցն է նաև Evadent ստոմատոլոգիական կլինիկան, առողջ ժպիտը ձեր այցեքարտն է։ Այժմ եղանակի մասին հանրապետության տարածքում մայիսի 2-ին երեկոյան ժամերին ժամանակառժամանակ սպասվում են տեղումներ, քամին կլինի մինչև 10 մետր/վայրկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կնվազի 1-ից 2 աստիճանով։ Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կլինի 20 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 6 ցելսիուսը 18 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 12 ցելսիուսը 20 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 6 ցելսիուսը 17 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 7 ցելսիուսը 19 աստիճան տաքություն, իսկ Մարս կենտրոնում գիշերը սպասվում է 9 ցելսիուսը 20 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 13 ցելսիուսը 26 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ու արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Դժվար անցանելի է Սոտք Քարվաճառ ավտոճանապարհը, Ստեփան Ծվինդա-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։